23, օկե։ Բարի ձեզ, բարի երեկո բոլորիդ։ Ամիացրեցի որպեսի պատասխան որոշ հարցերի։ Շատ մերսի արձագանքների համար, նամակների համար, հետաքրքիր լուրերի համար, հատկապես կարաչինկոի վերաբերյալ ուրամն մատերիալներ օգարկվել, որի համար շատ շատ շնորակալ եմ։ Երևի դա առանձին կլուսաբանեմ։ Ուրաման սփասե մինչև միանանք։ բարև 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 լիկլիկլիկ բարևներ բոլորիդ շնորհակալ եմ որ միանում եք երկրորդ անգամ այսօր այսօր մի քանի ուրաման լուրերի եմ ուզում անդրադառնալ բնականաբար ներքին խոշտանգումները աշյում մեր IQ-ի խոշտանգումները որոնք որական կատարվում են աշյի ամբյունից եը չենք հասրել Մխիթար Հայրապետյանի թեման փակել։ Լենա Նազարյանը այսքանս էս թեմա տվեց, բայց չենք ընթերցակվի եւ որոշակի, ես պես միջազգային հատուկներից կխոսեմ, որովհետեւ հետarchive-ը էլի իրադարձություններ են կատարվում։ Ուրեմն, տեսանք բոլորը ստաժը, տաժը, Լենա աժո. Նազարյանը նորից սկսեց ամբյոնից գողանել քառավարությունը։ Անդիմությունը չհաստատում, ուրեմն ԿՓՅական կամ Իմքայլ խմբակցության ծրագիրը կառավարության ինչ որ վերակառուցման, վերակազմակերպման եւ այլն, եւ այլն։ Ան ամեն ինչը, որտեղ ամեն ինչ փակվում է, է, ու ասենք մեկ հոգի, ասենք Մարուկյանը ճիշտ հարցեր տվել, երբ որ ասել էր կներեք էլ ինչպես կարողան նույն անձը հেরিտասարդության, կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի այս բոլոր հարցերով, մշակույթի քաղաքականություն։ Եվ պարոն Զիմզիմովը խիստ դիր նեղացել, հանձինը ուրեմն Տիկին Զիմզիմովան էլի, Նազարյանը, այսպես ընդհանրապես տոնայնությունը Ա, ու խնդրում եմ ոչ մեկից չասի դե փորձ չունեն դ նոր են դ թողեք նոր են աշխատեն այս կոմենկոմ ընդհանրապես վարկագիծը եւ լեզվա մտածողությունը եւ անձանց կոգմից հա падգամավորների կոգմից հայոց լեզվի օկտագործումը պետք է լինի այնպեսի հավոր պաշտաճի մակարդակի վրա որ դրանից օրինակ վերցնեն բոլորը անգլերական ուրեմն այսպեսի գեղեցիկ խոսքը անգլերական բիզնեսում երբ որ ասում են քո կազմակերպությունը, քո կորպորացիան, քո, քո այդ մարմինը աշխատում է այնքանով, կանո, այն այնքանով լավ, որքանով լավ աշխատում է քո կառույցի ամենաթույլ աշխատողը։ Слабое звено։ Мы смот слабые звенонт Մեր ինտելեկտուալ մակարդակը հաշվելով որպես ազգ, մեր աշխատային պոտենցիալը հաշվելով որպես ազգ, այս սлаб է զինոն հիմա հայտնվելա այնտեղ։ Ուսա ոչ թե փորձառության պակասից է, այլ ոչ թե չգիտեմ ինչից, այլ հաբրգացության։ Հաբրգաց բառը չգիտեմ դասական հայերենով ինչպես է, կարելի է այսպես երեսառած, շփացած։ Շփացածների այսպիսի իշխանությունը դոք ո՞նց է կմերդը տենց խոսում արա ես քես սենց կանեմ այնց կանեմ այս այս լեզվամտածողությունն է եւ այսօր ուրեմն դիկի նազարյանը մի քիչ որոշեց գրագետ հայրենով, բայց նույնիսկ իբոր նրան գրագետ հայրենով է խոսում, ուրեմն այդ շփացած բովանդակությունը դրանից չի փոխվում։ Եվ նա ուրեմն ասում է, ինչպես կարող եք քննադատել ամենաթափանցիկ կառավարությունը քնները կառավարություն նրա համար է, որ իրեն քննադատ են հասկանում, ինքը ասես միゃ մեծ բողոքի դիրքա կառավարություն կոճված կա, է։ Անտեղ պետքա բողոքնդ լսելու ունտնակություն ունենան, որըստ այդմ լուծելու ունտնակություն ունենան։ Ինչիք ամեն անգամ զարմանում, երբ որ քննադատություն է գլսում, առավելևս զայրանում, երբ որ քննադատություն է կստանում։ Այդ զայրանալու ֆազան ընդհանրապես պետքա հանած լինի։ Ձեր ամբողջ այդ ռեակցիոն այսպես հատվածից ու դուք միանգամից պետքա գնաք դեպի լուսում փուլը, բայց դուք լսում եք ու ձեր ռեակցիան գնում է նախ ասես մի հատ վիրավորվեք, հետո մի հատ վիրավորեք, հա՞, ուրեմն նախ ինքը վիրավորվեց էտենդ, երբ որ ինքը ասեց, ինչպես կարող եք ասել, թե մեր կառավարությունը, մեր ամենաթափանցիկ, հա՞, դա ասես վիրավորեց։ Հիմա այդ երկու էտապներին իր այսպես հոգեբանական հետաքրքիր կերпара տալիս, ՔՊ-ի այս նոր դրամ դրաշամանուկների ինչ որ sense teenagerական վիճակներում են հետնախ վիրավորվում են հետո վիրավորում են հետո հաջորդ օրը մի հատ ավելի տարիքով ավելի լուրջ զածա դուրս է գալիս ու ասում են ինչիքի մեր երեխի մեղածրել։ Իրանք այս դի նկատի չունեն, այն նկատի ունեն, ըհա՞վ այսինքն ուրեմն ինքը ինչպես վիրավորվեց ինքը ասեց սա աննախադեպ <th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th> بولորը դന്തարապես, քպականեր ջան, քայլացներ ջան, ջան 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 դന്തարապես շատ խոսել է, չի նշանակում, որ այնտեղ կա բովանդակություն։ Հասկանում եք, երբ որ դու գոհում եք 4.5 ժամ անց մամլո ասուլիսը որտեղ չասված ոչինչ, արված ոչնչի մասին, դա չի կարելի ներկայացնել որպես օրինակ։ Այդ ամբողջ մամուլը ասում է սոլիսը եւս մի հատ այսինց մեծ ապտակեր մեր ազգային IQ-ի ու մեր ընդհանրապես спаսումների հանդեպ։ Բոլորն են ձեզնից спаսում, բոլորը ստավկային արել ձեր վրա։ Ձեզ տվել են արդեն 1 տարի, ու դուք դեռ վիրավորվելու փազայում եք գտնվում։ Դա մեր մեղքը չի, որ դուք նախ երևի շատ surpris-ի եք ակ, այսպես անակնկալ եք ակ, երբ որ դուք իշխանությունում հայտնվել եք, ցենս՝ իա, այս մեզ անգել հետո դուք չկարողացաք ըմբռնել, որ իշխանությունը դա շատ մեծ, շատ բարձր պատասխանատվություն է, ինքը կրուտիտներ, մուտիտներ տընձվաներ չի սիրում։ Մանավանդ շատ էսպես առաջնային խնդիրներ ունեցող երկրներում ու երբ որ դեզ այս այսպես մանրադիտակիտակ դրած ձեր ամեն քայլը, ամեն խոսքը, ամեն ողվածքը մարդիկ զննում են, քննում են հետազոտում են զուգահեռ այն պրոցեսներին երբ դատարկվում են իրենց սառնարանները երբոր գործազրկվում են իրենք երբոր չի գիտեն վաղը իրանք բիզնեսը բաց են, երբ են երան, բիզնես բացեն, թե չի բաց են whatever ինչ որ մեկը կարողա գա ինչ որ հավաքի ինչ որ անցում այն արդարադատություն հաստատվի, ինչ որ կոռուպցիոն, չի գիտեմ, ինչ authority բացվի, ու դա ինչ որ մեկին ձեռտա, որ գա իրանց գլխին սարկի եւ այլն եւ այլն, դուք այդ ամեն ինչը չեք չի պատկերացնում, ինչպես է կատարվում, եւ դա է պատճառը, որ ես միշտ ներկայացրել եմ, որ դուք որպես ընդդիմություն Yerevan-ը կան պրոֆեսիոնալ։ Եթե որ դուք պահանջում եք իշխանությունները պրոֆեսիոնալ լինեն, դուք որպես պրոֆեսիոնալ անդիմություն պետք է պատրաստած լինեիք այս բոլոր ռեֆորմները, որոնք դուք ուզում եք առաջադրեք։ Ոչ թե ասեք ամեն անգամ դուրս գա ասեք, դա հանորեն ծրցամ տվել թե որ կարեմ։ Այն շունն ու կատվի պատմությունը դարձել, սևեր սպիտակներ, շներ, կատուներ, մեկը գդակ պտի կարի, մերակ էդ գդակը ուզելով, ախբեր։ Կամ կարակ կարակ էդ գդակը, կամ չեք կարա կարեք վիրավորվելը որն է, ազգային ժողովի ամբիոնից վիրավորվելը որն է։ Ու գովաբանել այն, ինչի գովեստի արժանի չի ու դուք խոսում եք բյուջետային որոշակի կարույցներում ավելացված աշխատավարձի մասին, որը այո, շատ լավ է, բայց ձեր աշխատա ոչ 1-ով առաջ 2-ով հետ է։ Ոստիկանների աշխատավարձերը, ասում եք, բարձրացրել եք այսքան տոկոս, պոլիկլինիկայի աշխատողներին այսքան տոկոս, սեպտեմբերից սուստիչների աշխատավարձները այսքան տոկոս, բայց դրան զուգահեռ կրճատվում են, չե։ Նախարարությունները կրճատվում, անձինք են կրճատվում, դուք իբր թե օպտիմալացնում եք Ու տոնտեսական բնակավարում աչք չկա եւ ներդրումներ չկան որ որովհետև կա terrori ամբողջական մտնոլորտը, որովհետև դուք բոլորը դեռ կարծես ինչ-որ סենց հարսնյակի մեջ ընկած վիճակում եք ու դուք չեք հասկանում արտաքին աշխարհում զևավորվող պատերազմական մտնոլորտը։ Դուք առաջիլ դրան չի գիտեք հարսնյակ վիճակը դա ստեղծվել է çapazan շատ արևմտյան, այսպես տրեյնինգների, ազդեցության տակ լինելու եւ եվրոպա եւ ժողովրդավարություն կոճված հասկացությունների վերաբերան շատ այսպես տեսական ուրեմն մի որոշակի կտրվածքով գիտելիկներ ունենալու հետևանքով Եվ ձեր մասը իրոք հրաշամանուկա։ Մին նեղացեք, չի կարող հրաշամանուկ ազգային ժողովի ամբիոնից ավելի փորձառու, ուրեմն մեկին գորալի վրա կամ մաթապտալ կամ դուդգուդես, դու գիտես ինքը ով ո՞վ է, ձեր դեմ խոսում, այսինքն հանձնաժողովի ինքն է հոգնաց այդ հանձնաժողովի բնույթը ներկայացնելուց։ Կրթության, գիտության, մշակույթի, սպորտի, երիտասարդության, սփյուրքի, բլաբլա, այո, դա է, էլի։ Էդքան գիտելիկ էդ մարդու մեջ ու դուք իր այդ դույով եք խոսում, ինչպես համարցակվ Հա, ըմ ի՞նչ ասեմ, դիլետատությունն էլ արդեն չի կոչվում։ Դուք բարզապես դա դասական ոճ է, բոլոր parlamenti-ներում սա կարելի է տեսնել։ Երբ որ դուք կարチュում եք իշխանության աթորից, աթորին մնալու այս վիճակն է։ Բարի երեկո Հրաչե ջան։ Դիտ դրասալի գունիս նշանը կավելացնեմ։ Իհարկե թույլ ղեկավարն է վախենում քննադատությունից։ Համաձայն համաձայն է Նայev ինչպես որ իրենց ռեկավալն է իր վարկագից իրենք էլ շատերը այդպես էլ հենց խոսում են այդպես են խոսում այդպես են իրենց ողում անջենштопы придугадать шаги нынешнего правительства не надо быть гроссмейстером их может раскусить даже отличник пятого класса իհարկե բայց դա ոչ էս ցավում ենք չէ որովհետև մեր մշակույթը ինչ որ տեղ ավելի բարձր է դրանից Իրանի փորձի տեղ այնացում Հայաստանում, այո, ես դա հետո կքննարկեմ, որովհետև հիմա ինձ գրել էին Թուրքիայի մասին, որ շատ Թուրքիան չեմ անդրադառնում։ Իսրայելի ընտրությունները վերջացան, Թուրքիանը դեռ ուրեմն նշarjվում է։ Ես ուզում եի այսպես ուղակի հաստիագրեի աննախադեպ Թափամցի կառավարության, որը աննախադեպ բաց կերպով ոչ մի պատասխանում է լրագրողների հարցերին, այնույն իսկ քաղաքացիների։ Վաո, հարցին պատասխանելը նույնը չէ, ինչ որ հարցին լուծում գտնելը։ Եվ Պլատոնի ասած ամեն քայական գործիք չէ, որ կարող է ցայն հավաքել, բայց հաճո կարող է նաև հանդիստանալ գործ կատարող գործանող քայական գործիչ։ Նրանք երկու տարբեր բաներ են, եւ ճիշտ քայական գործիչը ամենա հաջողակը կլինի նա, որը տիրապետում է երկու արվեստներին։ Ցայն հավաքել, այսինքն խոստումները ճիշտ ձևով դնել, հա եւ այդ խոստումները իրականացնել։ Եվ դեմոսն այլ ենթադրում է, որ դեմոս այնպես է ինտելեկտուալ եւ ցարը դատողություն ունի, որ կարող է հասկանալ, ինչ է իր ուզածը։ Կարող է դնել ու ասել սա է իմ ուզածը, եւ մի տեսակ ինչեւ այդ կառավարությանը նշանակել է, ինչեւ ազգային ժողով ընտրել է իրենց քննության ընտրակի, իրենց իրենցից պահանջի, իսկ դուք այ իմ թվարկած խնդիրները ընդունակ եք լուծելու, եւ եթե այո, ինչպես ը՝ ոմ միջոցով ովքեր են այդ մարտիկ եւ ինչ գումարներով ովքեր են դա վճարելու եւ որքան է դա ին վրա նստելու տենդերա դա ժողովուրդը տենդերը ծացում քաղաքական ուժերին եկեք դիմեք եթե մենք պահանջները չենք դնում չի նշանակում օդը այդպես վակուումել մնում ո ամեն մի ուժ գալիս է այդ վակուումը իր ձևով է լցնում հիմա մեր վակուումը լցված է մխիթարներով Լենա Նազարյաններով ես ça չի ասում, ես նա էի ասում, մեկ ուրիշ նման ուրեմն Nutella-esque աչքի սنگապ, հերթական ես դայի նկատի ունեի, ես այի նկատի ունեի։ Ուրեմն Պաշտպանության և Ազգային Ավտանգության Հանձնաժողովի նախագահը Լևոնակ անդ թวี մնացած, Լևոնի գարդիറോպից դուս եկած կելետներից մեկը Անդրանիկ Քոչարյանը ամ, ժournalistների <ZUK> վրա հարցակվել, բայց ինձ բան չեմ ասել հոկտեմբերի 27-ի մասին, այսինքն դա չպետք է դուրս գար, ինչպես որ մշակույթի նախարարության դեպքում, երբ որ ունենք այդ նազենի Ղարիբյանը, որ նեղացավ, որ Զեկուիցը առայն, որ Երկի պետական թատրոնն ու Համազգային թատրոնը Սո Սարգսյանի անվան փակվում են, ինքազած այդ Զեկուիցի չպետք է դուրս գար։ Իրանք այս վիճակների մեջ են, ինքան փակում են այդ ամենի չէ, հետո ասում են ես thapiցիկ եմ հետո նեղանում են որ այդ փակնյութը դուրս է եկել ու ըստ այդմ եղել է ժողովրդական որոշակի ռեակցիա, հասարակության որոշակի ռեակցիա։ Ինքը հաստացավ որ չի կարի չեր կարելի հոկտեմբերի 27-նэл կապել Քոչարյանի վրա, հա, բայց ինքը դրանով չբավարարվեց, ինքը ասաց որ հենց Պուտինը եւ Ռուսաստանի ազգային անվտանգության ծառայությունն է դա արել։ Ատենցել ասել է մարտը։ Հետո էլ վերակերնում, ես դա է նկատի ունեի, այդ լրագրողն էլ ով հրապարակել է լուրը, ամ անանուն ախորից որը ստացել է ինքը ո՞վ է ասում է դե ուրեմն տարեք ինձ դատարան ասեք մեծադրեկին զրպարտության մեջ եւ դա էլ ա, ուր է ուրեմն բราվո այդ լրագրողին բราվո այդ խմբագրությանը որը կարողանում է այսպես ուրեմն շիտակ պատասխաններ տալ այսինքն մ, մեկ օր նույնն է դարձել ի համեն որ դուրս են գալիս հիմարություն են դուրս տալիս հաջորդ օր ասում են ես դա ինկատի չունեմ ես այ ինկատի ունեմ ինչևէ Ուրեմն, հետա քրքիր մի էսպիսի նյութել կա, որ արդեն մի շափատ է, այսպես մտքից ծայրին է, անցած այս մտքի ցեր գալիս, ուր մեր ատոմակայնի հետ կապված, որովհետև ռուսատոմը, որը հիմնական պայմանագր պայմանագրորդ, այնպես է կոնտրակտոր, հայերեն չգիտեմ ինչպես է, մեր ատոմակայանի անվտանգության եւ վերանորոգման աշխատանքների հիմնական պատասխանատուն է եւ այլն եւ այլն այլ իրենք հայտարարել են որ ուրեմն ռեակտորների վերանորոգում պետք է իրականացնեն որպիսի ա ատոմակային ու ռամն որոշակի բլոկի գործնությունը շարունակվում ինչեւ 2020 թիվը, այս հայտարությունը եղած է եւ հայկական կոգմից իշխանությունները պետք է հաստատեն նրանց ներկայացրած վերանորոգողական աշխատանքների փաթեթը։ Սրան զուգահեռ այսօր Թուրքիայում իգդիրում եղել է թուրք գիտնականների եւ արտակարգ իրավիճակի նախարարության եւ իրենց միջուկային էներգիայի մասնագետների մեծ կոնֆերանս իգդիրում ու այդ իրենց կոնֆերանսում իրանք նշում են, որ ի գդիրը գտնվում է մեծամորի ատոմակայնից 16 կիլոմետր միայն հեռավորության վրա եւ ԽՍՀՄ-ի փլուզումից ի վեր եւ երկրաշարժի 88 թվականի երկրաշարժի օրվանից ի վեր հայկական ատոմակայնի մեծամորի ատոմակայնի փակելու գործընթացը դարձել է թուրքական Թուրքիայի անվտանգության առաջատար է, այսպես հոксերից մեկը, եւ իրենք ամենջանք կխնայեն, որպեսզի այն դեպքում, եթե ատոմը կայնում լինի որևէ վտար, իրենց բոլոր այս իմ նշած ուժերը պատրաստ կլինեն դիմակայելու եւ ապահովագրելու թուրքական բնակչությանը այս Աուսարսափիթ և, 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 եւ այլն եւ այլն, եւ ընդ էլ դրանք այսպես նշում են եվրոմիութիան հաույթը, որ եվրոմիութիան, ուրեմն համապարփակ եւ ընդլայնված այս համաձայնագիրը հայաստանի հետ ընդհանրում է աթոմակայինի փակումը, բայց դա մեր կողմից էլ մենք տարիներով բանակցել ենք, որ չի կարելի փակել, եթե մենք ալտերնատիվ էներգիայի աղբյուրներ ունենք։ Եվրոպանն էլ ասում է, ըհա, եթե դու ուզում ես ալտերնատիվ է աղբյուրներ, ուրեմն մենք քեզ կարող ենք ինֆրաստրուկտուրայի, ուրեմն ծրագրերի մեջ մտցնել։overline Alena ջան այսինքն նաֆտի գազի դա հրաշալի ուրեմն հնարավորություն կար բաքուջեի հանը կառուցելու ց հայաստանով տանել բայց այնտեղ թե ตุրքիայի եւ թե ադրբեջանի բզիկը բռնեց Եվ իրենք Հայաստանին սրան մաս չկազմեց, չսարկեցին, այսինքն, եւ արևմուտքը մաթեմատին չտվեց, նույն այդ ԵՄ-ն, եմ որ այդ թվականներից դերդա պահանջում է, նույն ԱՄՆ-ը, որ դա պահանջում է, մաթեմատին չտվեցին, որբեսի Հայաստանին իրոք կարողանա Հայաստանը դիվերսիֆիկացնել իր էներգիայի աղբիկները, այսպես ասած։ Եվ իրենք են միշտ մեծ մեղադրում, թե բա Ռուսաստանից է գահված այս կոմենկոն, բայց իրենք ոչիման չեն անում, որ մեր էներգոհամակարգը ինչ որ ձևով իսկապես անկախնա։ Այնպես չի, որ סենց 90-ականներին իրանք չենք կարող իրենք չենք կարողանա այդպես անել 95-ին անել Ռուսաստանից բաղված Իրաքիչնի պատերազմներով խարխշտիկ վիճակներ շատ լավ էլ այն ժամանակ իրենց տնայինության տակեր նույնիսկ Ռուսաստանի վերին բարչակազմը ամբողջ տնտեսական համակարգը ամբողջ էներգոհամակարգը այնպես որ Եթե կամք ունենային, անպայման դա իրականացնեին։ Իրեն իրենց սակայն թվաց, թե այդպես էլ շարունակվելու է, իրենց հիմնական ուրեմն հույսը նա է, որ այդպես աշխատելով Ռուսաստանում, իրեն Ռուսաստանը իսկապես այդ բզիկ-բզիկը կանեն, կսկսեն տիրել ռեսուրսներին Ռուսաստանի, դեմը հետո մի բան կանեն ընդհանգում։ Իրենք չափազանց այդպես հังից զգացին իրենց, ու հետո երբ որ այդ առիթն էլ գնաց, մենք էլ ուրեմն ռուսաստանն եւ իրանը միջոցով ինչ որ ձև մերգույցը պահպանեցին 95 թվականին վերսկսեց աշխատել ատոմակայանը այս գրիի կոնֆերանսում իրանք շատ մեծ սյաուվ են խոսել ես ճառերի տրանսկրիպտներն եմ կարդացել այդ համաժողովի շատ հետաքրքիր է դակրքիրա, իրանք սենց հังկարց հիմա որոշեցին հավակվել հังկարց հիմա այս մասին խոսել միշտ ժամանակն է լա էլի շատ հետաքրքիր։ Ինչու հիմա ովքեր, հա, այնտեղ պետական պ៉ատրոնաժի տակ, որ սա իրած միավորող թեմայակ, ապչունի դու Էրդողանի գուսացությունից էስ թե իր անդիմադիր գուսացությունից էስ։ Այսինքն ինչ որ մի բզիկման են գալիս, որ տեսնենք, տեսնեն ինչպես կարող են ճնշում գործադրել, համենայն դեպքում սխաղասիրական լեզու այս գործողություններում չկա։ Ոչ մի ամբյոնից, նաև Ֆրանսիայի հանդեպ ցեղասպանությունը

ո գո ասում եք որ Ֆրանսիան այնքան արդարացի, այնքան լավն է որ կարը հայկական ցեղասպանության հողի վրա մեջ ճնշի ձեր մուսուլման եղբայրներին, բայց դուք այնքան չգաք որ դուք ստիպեք որ Աջերացիների դեմ կատարած ֆրանսիական հանցագործությունները ցեղասպանություն ճանաչվեն, այսպեսի խաղեր են գնում։ Ու այսպես մեր աոտոմակայինի վերաբերյալ տարբեր-տարբեր այսպես բզբզիկներ են շարունակվում, սա կլինի երևի այն հիմնական կետերից մեկը, որը ես անընդհատ սենց մոնիտորինգի կընթարկեմ հուսամ որոշ copy paste-ներ չեն կպնի այս նյութերից, բայց կպեք ոչինչ, աստված ձեր հետ։ Ուրեմն, հիմա հարցնում են այսօր Թուրքիա-Ռուսաստան հարաբերություններին դեր զգուշություն է։ Թուրքիայի հանդեպ թե ամերիկ կողմից, թե ռուսաստանի կողմից, այսինքն ռուսաստանը իրենց տավ կան դրել էր Էրդողանի վրա, որովհետև Էրդողանը եւ Ղազախստանն էլ էստեղ մի քիչ կպնում, հետո կբացատրեմ ինչու։ Էրդողանը, Նազարբայևը, ասենք Ալիև, եթե սրանք մնան, պատերազմ չի լինի։ Այսինքն իրancs այդ կարելի է բանացել, որ Իրանի հետ պատերազմը չլինի, այդ դեպքում պատերազմը չափազանց շատ չի մտնելում Ռուսաստանի նոց սահմաններին, չի մտնելում մեզ, այսինքն։ Այնտեղ սակայն ելել են տեղական ինքնակառավարման մարմինների ներդրություններ եւ Գրեթե բոլոր հիմնական մեծ քաղաքներում Թուրքիայի հartifactId Էրդողանի ընդիմադիր քուսակցությունը։ Եվ նրանք վարում են Ուրեմն առաջին անգամ վերջին քառորդ դարում Թուրքիայում իշխանությանը եկել աշխարհիկ արժեքներ, քարոզող ուսակցություն։ Այսպես իսլամական աշխարհից իբրտեղ իրենք պանթուրքիզմից պետքա փոխվեն, այսինքն հսուլթան Համիդից փոխվում են դեպի Եվրոպա։ Լրիվ անցած դարի պատմությունն է։ Իրանք նոր են, իրանք թափով են, իրանք Եվրոպայից կարող են ցիվիլ խոսակցություն ունենալ, մեծ քաղաքներում դառնալ քաղաքապետներ, դառնալ Այնտեղ քաղաքական ուժ նշանակում է դառնալ նաև տնտեսական ուժ։ Այնտեղ որտեղ տնտեսական ուժն է, այն կուսակցությունը, որ կարող է թրիչկաձև աճապահովել Թուրք բնակչության համար, այդ իսկ վարկանին դառնում է այդ ուրեմն ռազմական իրենց առաջնորդների աչքի խնձորը։ Այսինքն Էրդողանի դեմ լիքը մուր ունեն ուժայինները։ Ինքը շատ շատ էր, իսկ գյուլենիստեն զինելով հանդերց ինքը ոչ միայն գյուլենիստերին է հերացրել, ինքը նաև ում որ, ում վրա որ սենց քաղաքական ատամ ուներ, դրանցལ་ է հերացրել։ Իրանք էլ են միս քուսակցությանն են սկսել արդեն համակրել, այն միսների հետ են սկսել աշխատել իրենց դեմ։ Եվ այս քաղաքների կտտեսական ուժը շատ ավելի մեծ է քան ասենք երդողանի էսպես մենք իսլամական պանթուրկիզմ ես կոմենկում բայց դա չի նշանակում հայ եկեք չմොරանանք այսինքն եվրոպան ու ամերիկան ու ռուսաստանը եթե իրենց ստավ կան դեն իրանց վրա իրանք թող չմොරանան որ նույնիսկ սուլթան համիդյան կումից հետո երիտ թուրքերի գալով պանթուրկիզմը ինքը չդաթարեց գույություն ունենալուց ուղղակի մեթոդներն են տարբեր բայց հիմա իրանք ձևացնելու են որ մොරանում են քանի որ իրանք պետք է Թուրքիայի թե տարածքը թե համագործակցությունը Իրանի հանդեպ որոշակի քաղաքականություն վարելու համար, ոչ միայն Իրանի այլև արաբական այլ առավ ծովի մնացած երկրների վրա, Ի, Սիրիայի հանդեպ Էրդողանը դարձել է ճაფազած ավտոնոմ։ Ինքը իր հեղինակությամբ, իր չգիտեմ ինչով սկսել էր վարել Թուրքակենտրոն, այսպես ասած, քաղաքականություն, օկտագորցելով իսլամը։ Ինքը ԵՄ-ից, այսպես եմ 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 կամած-կամած տնտեսական գլոբալ ճգնաժամի ժամանակ Թուրքիան հերածրեց ը առաջ Թուրքիան ամբողջ օրը առավոտից իրկուն դուր էր ծեծում, ինչեվ էրտոգանը որ մտնի Եմը։ Իրանք էլ ասում են դե նեղ-նեղին գա, ասել դեցեղասպանության ճանաչեք քթողենք, այս արեք քթողենք, նարեք քթողենք։ Այս պատերազմին էլ մเรդ մասնակցեք քթողենք, այս կոմենքոմ ինքն է մի օր ասես դա մարդ միօրջ է։ Այն օրը երբ որ Եվրոպան սկսեց տնտեսական անկում, ապրիլ ասաց դուքից պետք չէք։ Ու սկսեց իսլամական քարոշցությունը, սկսեց արաբական երկրներ այդ, սկսեց արաբական երկրների հետ, առանց վիզ, վիզայի ռեժիմի զարգացում առավ դրան ոչ հարկատու գոտիների բացում հենց սահմանների վրա սիրիայի նախագահայի հետ իր կնոջ հետ նկարվել այնտեղ Իրաք գնալ նկարվել այս կոմենկո ու ժողովուրդը ապրում էր իր ու հետո երբ որ իսրայելան էս ծրագիր որ սիրիան խփեն, այսինչին խփեն, այնինչին խփեն մտավ ու ույժի մեջ Թուրքիան ասեց էս մեկը ավելի լավ ներդրում է ովհետև սրա վերջում ես կարողանավ նավթատար գազատար էս ամբողջ ուրեմն տրանսպորտային փաթեթը նաֆտի փոխադրման գազի փոխադրման փաթեթը իմ ձեռքը կընկնի։ Ես դա կգեր իշխեմ, դա ավելի շատ արժի, քան ասենք, ինչ որ բազմականակ առևտրի կենտրոնները Թուրքիայի ամբողջ սահմաների երկայնքով, ինչ որ արաբական աշխարհի երկրների հետ։ Եվ արդեն քանի, քանի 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 ամիս է Ռուսաստանը եւ Ամերիկայացիալ նահանգները սիրաշահում են Թուրքիային ռազմական օթույի նոր համալրմամբ։ Ռուսաստան առաջարկում է S-400, եւ ամերիկան առաջարկում է Patriots, հա? Ոուսմա իմարջ չէ, իմարջ չէ, իմարջ չէ, իմար։ Աուкциոնի պես է, պես ինքն է, ինձ այդ նազիկ աղճիկը չգիտի ու մարենց։ Ուզողները շատ են, էլի, չի հասկանում որ մեկի դուրը գնա, ի՞նչ ասի։ Ուրեմն, իրենք հիմա իմ գնահատականը, եթե Էրդողանը ցանկանում է մնալ իշխանության, դա կարող է լինել մի միայն եթե ինքը ընդդեմի համագործակցությունը որովհետև իրեն ընդդմadır դուրս եկած կուսակցությունը իրեն դիրքավորել է այսպես ասած քաղաքական դաշտում Թուրքիայի որպես պրոգրեսիվ արևմտամետ ուժ, որը ցանկանում է համագործակցել հստակորեն ՆԱՏՕ-ի հետ, նրանք ծրագրերը ներկայացրել են, իրենց ռազմավարությունը ներկայացրել են եւ ներկայացրել նաեւ իրենց տնտեսական ռազմավարությունը Եվ դրա շնորհիվ միտեսակ Թուրքիայի բնակչությունն էլ այդպես կարոտելա իրանք աշխարի կյանքին, որովհետև այդ իսլամական տոնայնությունը տալով Էրդողանը թուրքասարակությանը վերեց, հետ վերադարձրեց ինչ որ տենց հիջաբագիр վիճակների մեջ։ Դե ինքը պետքա Սաուդիներին Շահեր, ինքը պետքա Էմիրատսիներին Շահեր։ Իրանք էլ արաբական աշխարհում իրենց դիտարկում են որպես միտեսակ աութսայդեր, իրանք դրսեցի են։ ᱟᱥᱮ ին դուի տեսակ ᱤслаᱢական ᱟᱥᱜᱮᱥ եթե դու բաց բրախես մանգալիz եթե դու սենց կոստյում շلوارով էլի այսպես ասած արևմտյան վիճակների մեջ էս էս կոմենկոմ ինքն էլ Իրանին է սկսած հիջաբով մանգալ այդպես սիրուն սիրուն թիթի թիթի զես կոմենկոմ հանուն հայրենիքի ամեն ինչը կարան իրանք փոխեն բայց դրանից ուզեց օկտվել Գյուլենը այսպես ասած որ ասած էսի սուտի իսլամիստ է էսի սենց սարկումա որը իր թե ցույց տա թե ինքը հավատացել է, բայց իսկական չի, ես եմ իսկական հավատացյալը, ու ինքը իսկականից է դրան դիկալ ձևով, միացած Էմիրատոթ վերսը ներկայացրած Թուրքիայի դրա համար ինքը այդքան արդեն Էդողանի շնորհիվ է, շնոր է կրոնի վերածնունդը մտել էր քաղաքական ընտանիքներ, Գյունենի սկսեց այդ կրակի վրա յուղ ավելացնել, ասած ես իրանից ավելի հավատացյալ եմ, բան բայց եթե Ֆորգյուլենն էլ արդեն ջարդեց, Գյուլենն էլ Ամերիկան պենսի չհանձնեց, չի պատրաստվում հանձնի, անդրադ ուզում ասեն Էրդողանի վրա, ասում են փայտիկ ունեն, ով չի ուզում, ասենք թե, դե, ասենց Էրդողանը մնաց իրի իրիս կստեղծած Թակարդի մեջ տեղը, այսպես բռնվացիպես։ Այսինքն այդ խաղում ինքը տանուլա տալիս, միշտ այդ Թուրքիայի ճակատին գրված է։ Ինքը մեկ սրա հետ խաղа, մեկ նրա հետ խաղа, ժողովուրդը արդեն Յուլենիզմից էլի էր հերացավ, ինքն է սկսեց արդեն իր աշխարհի կյանքը հիշել։ Իրանց պետք է այս պատերազմները, իրանց պետք է այսինչ, իրանք ուզում են ավելի այսպես բաց հասարակության մեջ, ապրել այս կոմենկոմ, ինքը Սորոսին էլ դաժե բան արեց, արկելեց, բայց ինքը Աթաթուրքի, ուրեմն, թողած ժառանգությունը, այսպես ասած, սոցիալական հարաբերությունների, իրենց համար դիտվում է որպես թուրքական հանրապետության, այսպես ծննդյան հա ոսմանյան կայսրությունից հետո դրա ցանցյան ոսկեդարը համարվում ոսկեդար առայն որ այդպես եվրոպական հաքուսներով կանայք արդեն սրճանաններ էս ինչ է նինչ ավելի հավասար ուրեմն հասարակություն հավասարների հասարակություն կանայք տղամարդիկ ու sense դրսից որ sense եվրոպա երևա Ու իրենք այդ ձևով փորձեցին նաև, հա, սառը patriotism-ում հանդիսանալով, ասենք, արևմտյան ուժերի հիմնական հենակետը ուղղված ԽՍՀՄ-ի դեմ, իրեն կարողացան զարգացնել իրենց տնտեսությունը, իրեն կարողացան ստեղծել եւ պահել իրենց երկիրը, այն պահել մաքուր, այն պահել, ուրեմն ոգիկ տնտեսական զարգացումը միշտ պահել ինչ որ հունի մեջ, սակայն շատ հզոր ուժի ուժային կառույցների հضور ներկայությամբ ամեն ինչ բանակով, ամեն ինչ ազգային անվտանգության ծառայությունով, այսինքն այդ փայտիկը դա Երևի մուսուլմանական հասարակություններին հատուկ, այդ վախի գործոնը միշտ կա իրենց հասարակություններում, սակայն ոչ բոլոր իսլամական երկրներին է հաջողում վախի փայտիկի շնորհիվ ստեղծել ինչ-որ տոնտեսական բարորություն ներսում, ոչ բոլորի մոտ աստեղծվում։ Արան զապենց քեհուզիջ ը վրթող մունքների թե լավա որ հաց ուենք կուշտենք բայց ինչ որ ազատ չենք ինչ որ անկախ չենք առանց այդ վիճակների էլի ասենք օրինակ սաուդիներն էլ են լավ ապրում բայց իրանք շատ վատ են երկուստը զգում նրանք անգամ ժամանակա որ լենինը ընկեր դարցան իրանք ում հետ կասես երևի իրանք դիրքն էլա այտենց ընդհանրապես բյուզանդիայի ճակատագիրն էլ այդպեսին եղել մերն էլա այդպես ցտում աշխարհագրությունը այդպես դա շատ հին կարելի է գնալ Ալեքսանդր Մակեդոնացունը նույնիսկ կարելի անդրադառնալ, որովհետև այդ ճանապարհը դեպի այդ մետաքսիա ճանապարհը, այսպես ասած, դեպի Չինաստան, մի շտպոլորին է հետ է քրքրել։ Մի շտպոլորին նման պատերազմներից, նման արշավանքներից այնպեսի ավար է հետ բերել, որ իրեն կարողացել են շատ լավ ապրել։ Այնք այս ցրությունը, որը կարողացել է այդ այդ արևմուտք, արևելք այդ ճանապարհին տիրել, ինքը կարողացել է իր բարոյությունը քաղաքական ռազմական տոնտեսական ապահովել իր ժողովրդի համար։ Հիմա այդ նույն ճեւով Ղազախստաններ ուզում աշխատել։ Այսինքն Նազարբայևը ուզում է ստեղծել այդ մոդելը, ուրեմն պետություն եւ ընդհանրապես Կենտրոնական Ասիայի երկրներուն կա այդ տենդենցը, իրենք դիտարկում են Թուրքիային որպես պրոտոտիպ։ Դիտարկում են, որ իրենք էլ կարող են այդպես ապրել, իրենք էլ կարող են այդպեսի գծի ցաղեք, այդպեսի ժողովրդավարություն ստեղծել, իրենք Թուրքիան համարում են ժողովրդավարություն։ Այսինքն իսլամական հավատքի մոդելի համար Թուրքիան ամենա մոտն է, որ կարելի է գալ ժողովրդավարության կոնցեպտին։ Ընդ որում դա ստացվել է Օսմանյան կայսրության կողմից բյուզանդական վարչե համակարգի հմտությունները ժառանգելու շնորհիվ։ Այսինքն այդ մոդելը վերցրել են վարչե համակարգը, ուղղակի կրոնն են փոխել։ Այսինքն ոչ գցում բռնում են, այլ ուղիիս իրանց նախընտրած ժողովրդավարությունն են ինչ-որս հունական դուրս գալիս, ինչ որ արևմտյանը դուրս գալիս, այլ ոչ թե շատ արևելյան, արևելյան կոմպոնենտը դա այդ փայտիկի կոմպոնենտն է վերևից, որով հետո այնտեղ տարբեր ազգերն տարբեր հավatքներն իրancs ճնշել էր պետք։ Հիմա Նազարբայևը ու ուզում է այդ խաղը խաղալ, ինքը շատ ցենց հմուտ դիվանագիտությունն է վարել, բոլորի հետ մնալով, ու մենք տեսնում ենք այս վերջերս, որ ինչպես է, պարոն Նազարբայևը մեր լիդերերին հիշել սկսել են, համակներ գրել։ Երևի Նիկոնալ, երևի կնեղանամի, ու ինչ է սաղին գր մարտիկ ծիծաղում են, չի գիտեմ ինչ, բայց ընդհանրապես ծիծաղելի ոչինչ չկա, ինքը շատ լուրջ քաղաքական գործիչ է։ ө, Շատ ճիշտ բաներ կատարած իր երկրի համար, կարող է ծիծաղել, կարող է չգիտեմ ինչ։ Համենայն դեպս ինքը կարողացավ ռեսուրսների շնորհիվ այնպեսի դիվանագիտական դիրք ապահովել իր երկրի համար, որ ոչ մի կենտրոնական Ասիայի պետություն չունի։ Ուհիշեք լավ, որ ցանկացած կենտրոնական ասիական պետություն քառա 5 գրոպեյում վերածվի afghanistan-ի այ այդպե՞ս ադ, ամենտալից է ինքը իր ժողովրդի մենտալիցը շատ լավ է հասկանում ու ինքը հասկացավ ինչպես պետքա դա բռնել, ինչպես պետքա դա, դա պահել ըստ որ ընդտեղ բախում չի լինի, էթնիկ ուրեմն ցակման հիման վրա որպես իմարտիկ սևեռված կերպով ստեղծեն, առուցեն, կատարեն, իրականացնեն եւ այլն, եւ այլն։ եւ այո, ճիշտ է, որ ինքը ուզում է աստիճանաբար իշխանությունը փոխանցի իր խելացի աղջկան։ Այսինքն այստեղ շատ-շատերը դրսից, ասենք, զծաղում են իրենց վրա, թե բայց իրանք իր են են, ինչ են տոհմեն, ինչ են ժառանգում են, այսեն անում բոլոր արևելյան երկրներում այդ վիճակնա։ Ասիական երկրներում այդ վիճակնա, արաբական երկրներում այդ վիճակնա։ Իրանը ստեղծում են այդպիսի էլիտասական, իրանք միշտ են պատերազմների յենթակա եղել։ Եվ իրանք մոտ չի ստացվել, որ այդ էլիտա ասենք առաջանա, քաղաքական մտավոր, արտադրական չէ, այն, որ ռազմական էլիտա առաջանա, որը 2-3 սերնդա փոխություն անցնում առանց պատերազմի։ Ու մարդիկ միշտ մոռանում են, իրանք ծիծաղում են ազարբայևների վրա կամ չգիտեմ ում վրա, հա, կամ արաբների վրա, բայց իրանք մոռանում են, որ Ամերիկայի միացյալ նահանգները իշխում են հենց այդպիսի էլիտայի կողմից։ Ուղղակի իրանք մոտ պատերազմներ չի եղել, եւ եղել է էլիտայի սերնդա փոխություն, այսինքն այդ նույն էլիտայի մեջ գիտելիքները Այս կարողությունը փոխանցվում է մի سرունդից մյուսը, երկրորդ, երրորդ սերունդ, դառնալով ավելի հմուտ, ավելի հմուտ, ավելի հմուտ։ Եվ դրանով իրեն կարողանում են ավելի հաստատեն իրենց երկրի կարգ ու կանոնը, այսպես ասած։ Եվրոպայում իևս այդ էլիտան կա, բայց ինքը ետնաբեմից է իշխում։ Իրան պետք է ینګնի ընդրությունների ու չգիտեմ ինչերի, ընդդրված կա, այսինքն այդեղ կարող կարող եմ մի անգամ առանձին անդրադառնամ, թակավորական տները ու տիտղոսները հենց-ընց վերընկած չեն։ Այդ ամենի ինչ դերը ունի ինչ է գրել Ադրբայեվի դիվանագիտ տեսակը այն է այո հրաշի ջան որ կարողացավ Պուտինն ու Երդողանին բարի շացնել այո բայց դա իրենքանում են որ պեսի պատերազմը այս կողմ չգա այսինքն այս ցիրից ներսը պետք դիտարկել թե ինչու են Արցախի խնդրին ռուսները այսպես մոտենում են միույսը ռուսների այս միթև այսպես մոտենում են միթևը այնպես մոտենում բայց ասում եմ էլի եթե նույնիսկ Երդողանը Արաչիքան դրություներում հաղթեց եւ ոչ թե իր ընդդիմությունը Ահա թե երկու դեպքում էլ ինչպեսին է լինի, եթե ինքս ուզում է իշխանության մնա, եթե իր փոխանյուն մյուսները գան, անպայման պետք լուծում, է լինի առևտր մտամետ լույսում։ Ոչ մին Ազերբայժան այդ ժամանակ իրավիճակը չի փոխի, այսինքն իսկականից պատերազմը մոտենում է։ Այս դեպքում առևտ մուտքն է հախտում։ Իրանք չեն կարողանալ ու ինքը չի կարողանալու ինք կարողանալ, ամբողջ Թուրքիան վարկենական վերացի բռնապետության, որովհետև ժողովուրդը իր զայնը արտահայտելա այսօր ինչի՞ է կարևոր այսօրվա օրը ինչի՞ եմ հիմա լայվ անում որովհետեւ իստամբուլում իրենց քաղաքապետը առաջին անգամ 40-րդ դարva մեջ դարձավ այս աշխարհի քուսակցության ներկայացուցիչը ոչ թե երդողանական ոչ թե իսլամական Ու Իստամբուլը այդպես շատ որոշիչ դեր ա խաղում։ Ինքը ինքը բոլորին է փոխում ու հիմա բոլորը վիճարկում են, այսինքն Էրդողանի គուսակցությունը վիճարկել է արդեն նրանց հښتանակը։ Բայց մարդիկ վիճաբանում են, ասում են՝ իրող ինչի կգնա Էրդողանը, որպես Իստամբուլի իդ վերցնի։ Դրա համար ես չեմ անդրադառնում ռուս-թուրքական հարաբերություններին ներկայումս կամ Իսրայելա-թուրքական հարաբերություններին կամ ամերիկյան-թուրքական հարաբերություններին, ոչ թե ինչ էլ այսօր իրանք խոսան, այդ խոսակցությունը ու հանդրությունների հաջորդ փուլը չգիտես ինչպեսի ընթաց կստանա, որովհետև հիմնական geоկողակական վեկտորը, որը թելադրվում է արևմտյան ուժային կենտրոնից եւ աջակցում կողմից, է իզրայելի կողմից, ներկայումս թելադրում է հակաիրանական պայքար։ Հակաիրանական պայքարի خاطر համար, այսինքան ԱՄՆ-ն եւս որ իզրայելի خاطر հավանածում են, դե լավ, Իրանը մի բան կանենք, դու ի՞նչ ուրեմն պետքա օգնես ես ռուսաստանի դեմ, չինաստանի դեմ, ինչ-ինչ, ինչ գործողություններ ձեռնարկեմ։ Իսկ այնքան ձերքը ձերքը պիտի լվա։ ը նման պայմաններում չի կարելի խոսել, որ կա ինչ-որ գլոբալ ժողովրդավարության ֆենոմեն, մի փར་ աշխարը փոխվել է, մարդու իրավունքները սրընթաց լուսավորում են մեր բոլորի տներն ու մտքերը, նման ընդհանցք չկա, այսինքն նման ժամանակաշրջանում ընդունել այսպիսի խաոսիրական դիրք մերոնց կողմից, իմ համար դա շատ մեծ սխալ է, իմ գնահատנקով դա շատ մեծ սխալ է, եթե բացառությամբ եթե կա այդ պիսի յետնաբեմ, որտեղից մեր որոշակի քայական կամ ռազմական արյեր, իրենք արդեն նախագծել են ինչ որ մի բան, այսինքն ես այս հապույթով եմ որ տեսնում Նազարբայեվի նամակները։ Եվ ինչու այսօր նաև խոսեցի, որովհետև այսօր որ ուրեմն մեր ադրբեջանական ցանոտ Թուրան գործակալությունը քարավարական իրենց առաջին էջում Ինդենց հենց այդ ոբսայթը բացում ես, այդ news feed-ի մեջ, երրորդ թե չորրորդ նյութը, որ ոսենց աչքի է խփում, դա Ղազախստանի, ուրեմն, առաջիկա գුණավոր հեղափոխության կոնցեպտի մասին նյութն է։ Ուրեմն կա այդպիսի բան, ակսորված Ղազախական ընդդիմություն կա, բնականաբար олиգարխ, ինանք է տես մի հատ Խադարկովսկի կերպար ունեն, անունը Մուխտարա։ Մխտար Ablazovna ինքը մilliard-ը տե միլիոնատեր մարդ է։ Շատ ուրախնդ և ինքը ավստրայի, շվեյցարիայի միջև է այսպես, այնտեղ կար ուրեմն ռոշակի Ղազախական օպոզիցիայի բազա, այն մի աղջիկա չստացված ամուսնու գործունեության հետևանքով։ Նազարբայևի այն մի աղջիկա փիսփեսացուն էլի, սեփփես են, են սպիտակփեսա ունի, միater սեփփեսա ունի։ Փեսու հարցերը լուծեցին, բայց փեսան ինքն է այդ ժառանգորդաթողել Մուխտարաբլيازովը երկար-երկար հարցազրույցա տվել, այդ հարցազրույցներ մեր ազիզ <դդդդդ> դդդ ազիքախպերները, մեր խաղասեր բարեկամները, մեր քirth արևանները դրել են իրենց էջին։ Եվ այնտեղ իրենք ներկայացնում են այդ հոդվածը, այդ ինտերվյուըм, որը տրվել է շվեյցարական Իվ, շատ կարևոր ուրեմն օրաթերթերից մեկին ինքը այնտեղ ներկայցնում է ինչպես է գුණավոր հեղափոխություն իրականացնելու Ասխաստանում հանուն դեմոկրատիայի օջիգիտը մինչի ու երբ տեսնում եք իր այսպես կոչված տնտեսական ծրագիրը եւ մերձեցումը եւ նավթի գազի ուրեմն խղովակաշարների քաղաքականությունը ինքն ինչպես ավարելու, ինչպես է հարաբերվելու արևմուտքի հետ, ամնի հետ եւ այլն եւ այլն, ոնց որ copy paste լինի, այս Էրդողանի օպոզիցիայի կուսակցությունից։ Այսինքն փոփոխություն, եթե է է եղավ Թուրքիայում, լինելու է նաեւ Ղազախստանում, որտեվ իրանք պետք է այնտեղից ապահովեն, դա Ռուսաստանին ցուլացնելու հենկերից մեկն է։ Ու Ադրբեջանն է də ներկայացնում ոնտեղ ցիտում են դա էս ուրեմն ա պրիորի ասենք այն գլխից նման ադրբեջանական ուրեմն նորություն ապահովող էջերը համարում են որ ալիևը ինքը բռնատիրություն չի ինքը ժողովրդավարությունն է իրանք այդպես են ներկայացնում որ իրանք բբշի հեղափոխություն թե չի իրանք շատ մաքուր են իրանք շատ լավն են ու էս թվին մենակ խղճիս թرازները կգնային հեղափոխություն կանային որտեվ այստեղ իրանք ցիտում են էս մարդու ասածները Ամ դե այնտեղ գնում է սովորական երկր AES մարդու ասածների մեջ սկզբում ինքը նախ մի լավ վրայերթիա ընթարկում Նազարբայեվի ռեժիմը ասում է ինչքան միլիարդ փող ունին Նազարբայեվը ինքը չի ասում ինքը ինչքան միլիարդ փող ունի ոնց էիտ ամերին չի ձեռք բերել չի խոսում դրա մասին այնտեղ ներկայացնում է ինքը ավստրիաներում շվեյցարիաներում այս 20 տարի այնտեղ վերընկած ինքը ներկայացնում է թե ինչքան դժգոհ Ղազախ ինչի ասենք Բարս Ղազախ քաղաքացին Ղազախստանի հպարտ քաղաքացին, այդքան էլ հպարտ չի, իրանք շատ դժգոհ են ամեն ինչից ինչը որ կատարվում է Ղազախստանում։ Ինքը շատ էսպես վատազգում այդ քաղաքացին, գե չի կարող փողոցներով քայլի ցույցանին այնձ ոնց որ Վրաստանում ու Հայաստանում ու Գորա ու փողոց փակի հանուն իր ազատության ու չի գիտեմ ինչի ու չի գիտեմ ինչի։ Uh, ուղղակի մեր ես նրանք ովքեր ինչո ոգևորված են թավշյա են այս կոմենկում ես ձեզ կո, ասեմ որ կարող ա մենք մի քիչն էս բուփուշոտ ենք մեր հեղափոխությունը նման պարադոքսներով հանդերձ իրասենց բռնապետական է ստիկերով հանդերձ որ հիմա մենք ականատես ենք լինում is nothing compared to ինքը ոչ մի բան է եթե մենք դա համեմատենք ինչը նշանակում հեղափոխություն կենտրոնական ասիական երկրներում ասում եմ բիզպիդի մինուտ աֆղանիստան այդա դառնում։ Այսինքն այնտեղ անմիջապես իսլամական հողի վրա ռադիկալներն առաջանում, այնտեղ անմիջապես բոլորի հիշման ովինչ արմատներ ունի ու սկսում է իրար գյուլոցին, արյուն արփուտիցով, լիքը տանջոցի, խոշտանգումներ ու այս ամեն ինչում միշտ իրենց դերն են խաղում թուրքական հատուկ ծառայության ուժերը հանզինës ոչ միայն իրենց բանակի կամ ռազմական հետախուզության աշխատողների, այլ նաև մեր դարում այլևս նաև հանզինës այնտեղ մեր թափանցած, ուրեմն թուրքական իսլամական, իսլամական իմամների, որով հետև շատ շատերը շատ կենտրոնական Ասիայից, որպիսի դառնան հոգևոր խովիվներ այսպես ասած, իրենք հատուկ կրթաթոշակներով սովորել են հենց, ասենք, Թուրքիայում կամ իմաս իմ Վոր Էմիրատներումը սովորել, կամ ցարահեղականներով, ովքեր Սաուդական Արաբիայում են սովորել, Եվ կա այդ Թուրքիայում սովորածների ամբողջ դասակ։ Նրանք քնած բջիջներ են, այսպես ասած։ Եվ կա այդ մեզնից ոչ շատ հերոփենոմենը, իգիլական ֆենոմենը հիմա։ ը մեր չոր вороսչապով նաև արևմտյան կողմից, այսպես հրահrvած է այդ կողմը մասնակից դառնում, եւ չմոռանանք Գորժ գալերին։ Գորժ գալերի ֆենոմենը հենց պանթուրքիզմի ուժային համակարգի ապահովիչն է։ Իրանք են տրեյնինգներ անում, турքական ճիշտի սորզը էլի, իրանց ազգային գաղափարախոսությունը կարոզելու։ Գումարներով, չի գիտեմ, ինչերով էլի այդպես կնայեք կտեսնեք՝ գյուղերի, սոցիալապես անապավով խավի երեխեից, ամբողջ Միջին Ասիայի երկրներից։ Հավաքում են, տանում են, բերում են, սովորացնում են դուք և, ցակումով։ Թուրքիք ձեր մեջ երում են турքական արյունը, մեր տափաստանները, մեր մոնղոլիան, մեր եստինջվեն, այսպես բաներ։ Մենք պետք է իշխենք, մենք բելերին, բոլորին այսպես պետք է սարքեն Հա հրաչա ջան սիրական հեղափոխությունը իգիլով այս բոլոր ուժերը համ Ղազախստանում կան, Ադրբեջանում կան, համ էլ Վրաստանում կան։ Համ էլ հյուսիսային Կովկասում է, դառնաց կով խոսքի։ Եվ ամբողջ Միջին Ասիայում։ Իրանը պրոստը քնած են։ Այ այդպես էլ քնած են նաև Ուրամանիևը սովետական միջին ու դարսավ baths հասարակություն 90-տվականից ի վեր իրանք էլ սկսել էին ներթափանցել։ Այս բոլոր տարածաշրջանները, բայց այն մենք այն ժամանակ մենք այդքանը տեղյակ չենք։ Որովհետև Ռուսաստանը սկսեց թุลա թุลանալ, ովհետև Կենտրոնական Ասիան իսկապես եղան այդ պատերազմներ, հեղափոխություններ, այսպես կոչված էtnik կոնֆլիկտներ եւ Գարբաչեվո բանակերն ասած բան մի արեք, թող էող է երկրի ազատության ամբոխնեն։ Հա՞։ Հետո Յելցինը եկավ ասած, «Ինչքան ազատություն պետք է, անկ այդ բոլոր քնած այ այդ օղակները իրանք արտնացան ու մենք ստացանք Վերևից Չեչնիա, Կողքից ամբողջ ադինո Վրաստանում, Ադրբեջանում սկսեցին իարյողել կենտրոնական Ասիայում սկսեցին իարյողել այս վիճակներում մենք ինչ որ ձևով ցես ողջ ենք մնացել այս ամբողջ սցենարը ինքը կարան նորից փորձարկվի այս ամբողջ սցենարը եփվում է ինքը օրակարքի մեջ է ու պետքա շատ այսպես ուշադրություն դարձնել հենց այս ընտրություններին որ կատարվում է իրանց հետ ու հասկանալ Նազարբայեվի նամակների իմաստը ոչ թե Ստարչեսկի մarrasը մարդուն բռնել հա թոշակիա գնացելի քազած ժամանակ ունի ես չեմ կարծում ազգային համտավության խորհրդի նախագահ լինելը դա թոշակի գնալու այդ համտավող ինչ որ մի բան է այնպես որ ես բավականին ծանردم տանում մեր parlamento-ում այսպես մանկահասակ խոսակցությունները Երբ որ չորս կողմում նման երևույթներ են, այսինքն այս երևույթների ընկալումը գոնե ինտագիտակցականով իրաց պետքա որ միավորի մեզ։ Ոչ միայն իրաց, իրենք իսկ parlamento-ում դես տասններն ինչ որ կեր պետքա հասկանան ու կիսեն մեր ուրեմն այս վախերը, չէ՞, այս վախը ի՞նչ է, սմտահոգությունը։ Մենք ու պետքա մտածենք այն են, երկրներին, փոքր երկիրը որ կա, ինքը իրաց իրաց փոքր երախեքը փոքր ժամանակվանից գիտեն որ կա էլ էսպիսի բան, կա թշնամի, որին պետքա դիմակայել, դրա համար պետքա լինես մարզված, պատրաստված, այս կոմեն կոմ դու հո կո, երկիրը այսպես պետքա սիրես։ Պատրաստում են, են պատ մարդիկ, չեն ասում չկա տենց բան։ Ինչ կան այնտեղ падգամավորներ, ովքեր չեն անցալում, որ կա պատերազմի այսպիսի վտանգ։ Եվ Սասուն Մելքոնյանի պես այսպես անպատասխանատու հայտարարություններ չեն անի, ոչ մի այն իրա։ Սրանք են այսօրվա այդ լուրերը, որ ուզում է անդրադառնալ։ Ինչ թյում աոտոմակայանի հարցով թուրքերը հենց այնց ինչོས་ այս չեն խառնվում սենց ոչไม են չեն, չեն խառնվում իրանք այսպես այնes չի որ բարբերաբար են իրանք հանդիպում այս թեմայով շատ տարօրինակա որ սենց տեսնում եք ընդրությունների մեջ թաղված քաղաքական ինչ որ կաշաների մեջ թաղված երկրում ուժային գիտականը եւ արտակարգ իրավիճակների ճուղը իրանք շարնակում են իրանք աշխատանքը Իրանց ազգային անվտանգությունը торմուշ չի կանգնում, այսինքն հինք է տեսլականը որ դրել են, այդ Աթաթուրքի տեսլականը, ինքը իրանք դրանից չի շեղվում։ Սա է, սա է իրանց տեսլականը։ Ինչ ուզում է լինի երկրում, սրանից մենք չենք շեղվում։ Պահում ենք այս թեման։ Համոհարությունյան հեղափոխությունը դա համակարգի փոփոխություն է ոչ թե անձերի։ Այո, բայց ինչ համակարգային փոխելու, ինչ որ մեկը իրանց հարցրել է, որն է ձեր առաջարկած համակարգը, այս մեկը չեք սիրում, օքեյ։ Ինչ է դուք առաջարկում։ Եթե իրանք ասում են մերեք այդ ժամանակ սենսցանել ունեն ցարնելու, իրանք առնվազն պետք է ունենան հարկային որից գրքի նախագիծ, ընդհանրական որից գրքի նախագիծ։ Ինչ կարելի ամեն իշխանության հետ, բռնար համանդրության հետ խաղալ, համանդրական բարեփոխումներ այդ երկար բարդ process-ներ են։ Պետք է ավելի այսպես հստակ հասկանալ, հենց այս դրսի կատարված ու շատ հանդուրժողական կերպով ամեն ինչը փոխել, բարի բուն իմաստով հանդուրժողականության, բայց նորից չեմ կրկնելու մուրիչներ կան կկրկնան իմ ասածները։ Իրանից կլսեք։ Ստամբուլում այդպես է, ապա գնալու է այդ varekը։ Ստամբուլը, այո, հրաչեջյան, ինքը արթունաբերական ամենակարևոր քաղաքն է, արևտրական քաղաքը, ինքը ամենաճիշտ, այսպես քաղաքական ինդիկատորն է, ամենադեպս արևմուտքի համար, Ստամբուլը ինքը ավելի ճիշտ ինդիկատորն է քան Անկարան, ովհետև Անկարանը ապրում են բյուջետնիկի։ Դե պետական ուժային համակարգի աշխատողներն ապրում իրանք sense the sense ցանկացած ժամանակ իրանք իշխող կուսակցության կողմից այսպես էս քվարկություններ անում։ Տեղական ինքնակառավարման համայնքներում իսկ Իստամբուլը այդ քաղաքն է որ տոնա տալիս, այնտեղ է կենտրոնացված այդ հաբը, ասենք, չէ։ Եվ Իզմիրը օրինակ, նավահանգստային քաղաքներ այդ մեծ քաղաքները իրանք են որոշում շրջանների, այսպես քաղաքական ուրամեն նյուխը, իրանք են տոն տալիս շրջանների ժողովրդին թե իրանց տնտեսական շահը որտեղա որ, որ կուսակցությունը դա կարողանա բերի դրա համար միտեսակ նույնիսկ མ་տնախնձումելա այդ ադ... մեջ երկրներում այդքան տարածք որ ունի այդքան առավտրային կենտրոն ասենք երկրորդ խաղակը միշտ լինում ասենք առավտրի այսպես հաբա դառնում ունենք այդտեղ մենք ունենք աթենքը կենտրոննա քե ուպերայոս խաղակը որը նաբահանգստային այսպես առավտրային հաբնա ինքը ինչ որ ապրանքա մտնում դուզ, դուզ գալիս Հունաստան այս խաղակը ինքը տոնա տալիս իր առևտրի ուժով, իր գործարանային ուժով, իր արտոնաբերական ուժով ինքն տոն է տոնտալիս, թե ընդրությունները ու մօկտին պետքա գնան։ Եվ մի տեսակ փակագծերի միջից էլ տղավալ ասնեմ, դրա համար ինձ համար օրինակ շատ կարևորած պայկա, այսպես ընկերությունը կամ արարած ցեմենտը խոշոր ձեռնարկատերերը իրենք ի վաղ թե ուժ նույնիսկ անուղակի կերպով, նույնիսկ ակամա կերպով ալիս են որոշակի քաղաքական թելադրանք իրենց աշխատած ձևով դրա համար կառավարությունները միշտ փորձում են բիզնեսի հետ նորմալ հարաբերվել նորմալ աշխատել որ գոնե ինչ որ կերպով քիչ թե շատ նույն edge-ի վրա մնան իրանք են այդ տոնը տալիս գյումրին առևտրային կենտրոնն հրաչ է հրաչե ջան կարարլիներ եթե ตุրքիայի հետ այդ համանفاق չլիներ իհարկե կլիներ Ինքը չափով մեծ է, այնտեղ որովհետև խորհրդային տարիներին հենց այդպես էլ զարգացրել են հենց այդ կոնցեպտը, որ լինի արևտրաին կենտրոն, այս կոմենկոմ, իհարկե այնտեղ ռուսական ռազմաբազան է։ Եթե այդ բազանը լ փակվեց, այսինքն եթե այդ ուղղությամբ են տանում, այս ա ատոմակայինի փակվելու թեմաները, որ սկսում է բացվել, ի պատասխան ցեղասպանության ճանաչման, իբր թե դա հիմա տեսնում են, որ արդեն իրեն ստիպում են դա ցեղասպանություն ճանաչի, որ քո է այսպես հարաբերվենք այս կոմենկոմ, ինքն Իրան կընտեղ ատոմակայինը զարգացնում, հետո էլ կըսկսի բացատրել, թե այդ ատոմակայինից ելնելով իրանք կարողա, ոնց են Իրանի գլխին սարքում, չէ։ Իրան կարան Միջուկային չգիտեմ ինչ զարգացնեն, կարան այս անեն, կարան, են, կարան են, այն անեն։ Այսինքն ամեն ձևով իրանք Թուրքիան, երբ որ որևէ բան բանակցումա, ինքը բանակցումա ոչ թե վերջին շունչը, ոչ թե վերջին արգումենտը, որ ինքը կարա ինչ որ բան վերցնի, ինքը կը բանակցի ուինկա շատ-շատ ստավկաներ կդնի տարբեր կողմերի վրա շատ համုတ် կերպով շատ համုတ် այսպես բանացություններ կվարի հակառակ ում ուրամեն այս վիճակների այլ նրանք չեն անում որ դառնա Գյումրին առևտրային կենտրոն Ա, եթե անեն ինքը դառնար այդ այդ սխալները միշտ կա բայց ոնց պետքա անեն, ոնց պետքա աշխատացնեն, ոնց պետքա հիմա մեր կայումս, երբ որ ասենք դรามալը մասում պետքա լինեն մեծ խոշոր գո, գործատերեր, խոշոր ձեռնարկատերեր։ Սպայկա շրջաններում գործերա, չէ, առաջացնում։ Ինչքան մեծ այդ շրջանը Երևանից դուրս, ի՞նչքան մեծ է այդ տարածքը, այդքան ավելի շատ աշխատատեղ ապահովում, սկսում արթունաբերական ուշտալ, արթունաբերական տոնտալ։ Ռուսներն է պետքա շահագրգռված լինեն։ Գումրեցիները մտածում են, որ եթե Թուրքիայից սահման բացվի, հրաչիջյան, ասում է ցավալի, որ գումրեցիները չեն մտածում այս մասին։ Իրանց կարճ ճանապարը ղարսնա։ Որ այնտեղից երկաթգիծ լինի, այս լինի գնանգան, այնտեղ պատկերացրու, եթե ասենք Թուրքիան ապորինաբար սահմանը փակած չլիներ, կարող ենք, չէ, ոչ հարƙային այդպես tax free այդպեսի գոտի ծացել, ինչպես որ Սիրիայի եւ Թուրքիայի մեջ եղելա միինչեվ պատերազմը այդպեսի գոտի և մարդիկ այնտեղ գնում են դու մտնում ես այդ zon-ան դրա համար քեսպեջի ոչ մի վիزا չորս չեզոգզոնա է այա այնտեղ բազմականակ առևտրի առևտրի հաբ են սարքում այսպես այնտեղ այդ հաբերը հիմա մնացած արաբական աշխարի երկրների հետ այնտեղ ամեն ինչ կա ոչ միայն հագուստ եղենա բան էլեկտրոնական իրեր էլեկտրոնային էլեկտրոնային են ասում կենցաղի իրեր ամեն ինչը կա և դա իրոք առևտրի համար շատ մեծ դեր է խաղում բայց ես ինեկատիչն եմ միայն առևտրը Արդյունքային հաբ նշանակումա դու ունես մի հատ երկրորդ խաղակ, որը արթունաբերական կենտրոն է, այդ արթունաբերական կենտրոնը նաև ինֆրաստրկտուրային անմիջապես կծված։ Օրինակ, ինչ որ մի արթունաբերական խաղակ, որը դեպի Վրաստան տանող ճանապարին է կանգնած, ու այնտեղ արթունաբերական ինչ որ, ասենք, այնույն, ասենք, գյուղատնտեսական մթերքներ են, անմիջապես այնտեղից վերցնում ես ու առաքումը կատարվում է դուբայի եւ աբուդաբի միջտեղը հիմա իրենց երկու քաղաքների միջև հիմա կա այդպիսի գոտի, այսինքն ամենամար դուբայ դուբայի ասում, բայց իրենք ստեղծել են մեկ այլ գոտի, որը հարկա ու չի իշխանություններին, այնտեղ ուրեմն արթունաբերական, միայն արթունաբերական նավահանգիստ է ը ոչ միայն ամեն տեսակ առևտրի ապրանքամթնդ դուրս գալիս, այդ դու այնտեղ կարող ես փոքր ինչ որ ձեռնարկություն դնել, ասենք օրինակ դու վերում ես ձեյթուն հունաստանից ընդդեղ, այնտեղ զտում դարցնում ես ձեթ, միանգամից այսինքն ինքնարժեքը ինքն ցածր է լինում, քո արտադրական process-ը ավելի էժան է լինում, դու հետո զտված ձեթը միանգամից արդեն պատվերը ստացել ես համաշխարհային ընտեղից, ազատ տնտեսական գոտի, այո, Անահիտ ջան, շնորհակալություն։ Բերնում ես նավերը ու գնում ես պատվերի ու անընդհատ այդ պրոցեսը, այնտեղอ่ะ դու մտնում ես այդ գոտին, աշխատում ես դուրս ես գալիս, ոչ միայն առևտրային գոտի, ազատ տնտեսական արチュնաբերական գոտի։ Այնտեղ արդեն կամած-կամած առևտուրը անջատվում է, այն ինչ որ փոքր թեթև իրեր, ինչ որ տենց առևտուրնա, դա Դուբայում թողում են, բայց իրանք ուզում են, որ իրանք երկրի արチュնաբերությունը զարգան, հա? Իսկ Դուբայի դեպքում ինքը նավթը չի, որ եսի միջաբերել, նավթի ու չի գիտեմ ինչի, այն էլ վաճառքից ոչ թե արチュնաբերությունից, իրանք իրանք եկամտի, մեն եկ մնացածի իսկականից smart solutions, խելացի լուծումների ամբողջ փաթեթ են զարգացրել ու ոչ միայն դրա համար, այսինքն դու կարող ես տեսնել մեկ այլ Էմիրատ, որը բլուրներ ունի, այնա կոչվում բլուրներա։ Այդ բլուրները իրանց ընդհանուր Տափաստանային, այսպես անապատային վիճակներով իրանց համար համարվում է սար։ Անտեղ ավելի շոว์ է, անտեղ ուրեմն մտածել են կուրորտային ինչ-որ գոտիներ ցածել դրա համար մտածելա պետք պրոստը։ Անտեղ իրար չեն քլឹងում, անտեղ քլឹងոցին շատսս ցածր տոներով է կատարվում, միշտ ինչոս էսս հավատքի շրջանակներում շատ նուրբ ներքին դիվանագիտություն ունեն իրենք, եւ այդ նուրբ ներքին դիվանագիտությունը թարգմանվում է նուրբ արտաքին դիվանագիտություն։ Կարեն Ղարաբեյանն այդպեսի գոտի ծացել էր Ալեսիա ջան։ Ալեսե ջան, եթե ուզում ես լայվ մտնել, ցածտրել ո՞նց է դաշխատում, այդ արքիր կլինի, եթե պատրաստ չես միառա, բայց definitely շատ հետա գրքիվ թեմայ է սա։ Ո այստում շատ կլնել, է արքեր կը ներ լսել եթե դա ոնց է աշխատել։ Ինչ հետա քրքիրը։ Եթե ցանկանում ես գրի, ես քեզ կավելացնեմ, կամ այս թեմայով մենք առանձին մի հատ կխոսենք, լայվ կանենք, այսինքն։ Ա, Ես էլ եմ Մուրամ Համամիտը, որ կարեն Կարապետյանի առաջարկած ծրագրերը ես էլ հետևել եմ այդ этаպին, մեր պատմության նորագույն։ Ես տեսա, որ տնտեսական իր մոտեցումը ոչ մի տոնտեսական ոչ թե այն ինչ որ ինքը թղթի վրա էր գրել այլ իր վարած բանակցությունների ձևը այն ձևը որով նա խոսում էր մարդկանց հետ այն ձևը այն, այն պահանջները ըստ որոնց ինքը մարդկանց ներգրավում էր աշխատանքի ըստ այս կամ այն նախագծի Ես դրսից նայելով ես ոչ իրան գիտեմ հังարցի մեկը չասես կարեն կարապետյանի մարտնա բայց ես չգիտեմ բայց դրսից նայելով ես գտել եմ որ իր մտեցումը շատ ճիշտ է հենց այդ արաբական իմ իմ համա ես Էմիրատներում ուրեմն փորձում ես ունեմ փորձ արաբական աշխարհում այնտեղ ամեն ինչից ամեն մի բզիկից կարող է քաղաքացիական պատերազմ սկսի դրա համար մարդիկ սովորել են շատ նուրբ շատ հագիստ Եվ շատ խաղախավարի, առանց իրարից կպցնելու, գցելու, առանց չգիտեմ իրար գլխի սարքելու, առանց ինտրիգների, կամած-կամած փողզիջումներ անելով, մեկը մի քիչ իրա էգոյից, մեկը մի քիչ իրա այն մեծ ամբիցիաներից, մեկը սենց, հանուն ինչ որ ընդհանուր տնտեսական շահի, այսինքն՝ երևույթային են միշտ բاهر խոսակցությունները, որ ստացվելա, որտեվ եմիրատներն է միա տարչեն։ Անտեղ ներդնողները միա տարչեն։ Ուրեմն դու այնպեսի հմուտ դիվանագիտական առումով հմուտ տնտեսական քաղաքականություն պետքa ունենաս, որ տարբեր ազգերի տարբեր բեքգրաունդների մարդիկ զգան իրենց գոմարը ապավով քո երկրում, իսկ իրանց մոտ դա այսպես առանձին ուրեմն ամբողջ ուսումնասիրությունների կորպուս է Էմիրատների համար հասկանան անգլիացու մենտալիտետը ինչո՞վ է դա տարբերվում ռուսի մենտալիտետից, այն մեկի դենտալիտետից, այն մեկից, եթե համស្រանց ենք փող ուզում, համ նրանից, որ գաներ դնի, օգտվի ֆինանսական ինստրումենտների մեր համակարգից, ու ըստ այդմ մենք նաև պահպանենք մեր իսլամական ինքնությունը։ Մենք ինչ կարող ենք իրանք առաջարկել։ Ոնտորում չեն լսում միայն իրանք թայֆի երեքին, այսպես ասած, իրանք հրավիրում են միջազգային Իրանի մեջ մրցակցության մեջ գտնվող խորհրդատու ընկերություններ, կազմակերպություններ, որոնք իրար հետ մրցեն, ոչ թե մի ընկերություն գա ինչ-որ բան, ֆորումներ են տենց կազմակերպում, բոլորին են լսում, միчё որ ամենաօպտիմալ լուծումը իր anthrac համար գտնեն եւ այդքանը լինելով հանդերս ներկայումս իրեն գտնում են խորը ճկնաժամի մեջ։ Այսինքն այն պոտենցիալը որ իրանք ստեղծել են տարիների ընդհացքում, որը պետք է հիմա արդյունք տա, գլոբալ տնտեսական ճգնաժամի ու ընդհանուր ռեգիոնի պատերազմի պատճառով, ինչོས་ այսպես ստագնացիայի մեջ է ու իրանք շատ և, այսպես դժվարությամբ են էտ ամեն ինչին վերաբերում, շատ ցաներ են դատանում, որտեվ տարիների աշխատանքը աղել, այսինքն ոչ մեկի ոչ մեկ երաշխավորված չի գլոբալ տնտեսական ճգնաժամերի, ցարավել եւս մեր նման երկիրը։ Դրա համար այդպիսի պայմաններում երբ որ ինչ որ մեկը դուրս է գալիս parlamento-ում gorum-ը ես ունեմ կախարդական փայտիկ, իմ համար կարևոր չի ովa gorum-ը, ինքը չունի այդ փայտիկից, այդ փայտիկից եթե եմիրա թե չունի, ինքը բաբշե չի կարա ունենա։ Ու փոխդալ, ա, օքեյ։ Կարինե ջան, դուք ինչս գրում եք ես էի լայվի եմ։ 7.6% տնտեսական ակտիվությունը դա ճիշտ գնահատական է, իր վaras ճիշտ տնտեսական քաղաքականություն։ Այո, եւ նա ճիշտ ելվարում այն առումով, որ բախումներ չեն լինում, ինքը փորձում է կամած կամ Էմիրատների ամեն ինչը գտնում անգլացների խիստ կൺтроլի տակ։ Նո։ no. Իրանը վերջերս, ոչ միայն վերջերս, ուրանգ սկսել են շատ ընկերությունում, օրինակ իմ ամուսինը էլ էսի ընկերությունում աշխատում, իրանք սկսել են անգլացիներին փոխարինել հայերով, հուներով, իտալացիներով եւ գերմանացիներով։ Եվ դա կատարվել է վերջին 10 տարիների ընթացքում ը նրանք կարողանում են այդ կոմպլիմենտարությունը որ Վարդան Օսկանյանի եւ Ռոբերտ Քոչարյանի քաղաքական արտաքին քաղաքական տեսականով այդ բարի երբորս ցկսեց շրջանառվել Հայաստանում այդ կոմպլիմենտարությունը Էմիրատում ինքը շատ գործարական ու շատ լավ արդյունավետ երևույթ է դ, և, երև իրանք կարողանում են բալանս ստեղծել տարբեր ուժերի միջև Այնտեղ շատ ուժեղ է նաև ռուսական կոմպոնենտը Էմիրատներում։ Իրանց բալանսի մեջ են պահում չինաց չինական կոմպոնենտը։ Հասկանում եք, իրանք իրանք երկիրը դարձրել են հաբ, իրանք գիտեմ որ այս մեծ ուժերը անթադ իրանք վրով անցնելու են իրանք պատերազմներում իրանք չգիտեմ ինչերում։ Իրանք ռեալ են գնահատում ինչպես նա իրանք դիրքը։ Իրանք ոչ խաղասեր են դառնում բոլորի համար, ոչ էլ ագրեսիվ են դառնում։ Իրանը որոշել են Շվեյցարիայի օրինակը։ Իրանը հետևել են Շվեյցարիայի օրինակին, որ եթե դու այս տարբեր ուժերի ասսեքները, ակտիվները գումարները ինչ որ մի բան, որ իրանց համար թանկ է, այդ այդ թանկ բանից, այդ իրա համար թանկ ինչ որ մի բանից, берես դնես քո երկրում, պահես, դա քո համար յերաշխիքա լինում։ դու իրա sense պահեստիպես էլի, որ քեզ չխփի, որ քեզ խփի, այդ դու կարող ես դա էլ հետ ոչինչ չանա։ իրա իսկ ներդրումը քեզ խփելով ոչինչ չանա։ Ու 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 որոնք ոչ մի այն մեծ խոշոր ձեռնարկությունները ներստողել մեծ անուններ, ոնց որ ասենք Իրաքի դեպքում մեծ նավթի ընկերություն, չէ։ Ամեն տեսակ ընկերություն, ամեն տեսակ սերվիս ապահովող մանավանդ IT ոլորտի հիմա շատ այսպես տարածված է իրանք շատ այսպես որ ասեմ, ի՞նչ գումարներ ներդրել։ Ալտերնատիվ էներգիայի աղբյուրները զարգացնելու իրենց երկրում, կանաչ էներգիա, հա, green energy, ըհ դեoverline եւ նույնիսկ այդպիսի տեխնոլոգիաների միջտ ֆորումներա կատարվում այդպիսի ֆուտուրիստականի կարելի ասել ինչպես ուրեմն հավաքել արևի էներգիան արև միտեղ դա վաճառել մեկ ուրիշ երկրի օրինակ եւ այդ այդ վիճակներով իրանք զարգացնում են բնապահպանորեն ավելի sustainable հայրեն ինչպես է sustainable բառը հայրեն չեմ, չեմ հիշում ներողություն դրա համար բայց որ իրենց կյանքը այդպես էկոլոգիապես սկսի մակրվել, իրանք սկսում են ուշադրություն դարձնել իրանք ուտելիքին եւ այլն, եւ այլն, իրանք ներդրում են էկոլոգիապես մաքուր կյանքի, մանավանդ որ դա իսլամի օրենքներն է, իրանք մեկնաբանությամբ ուրեմն թելադրվում, ոչ մի հարամ բան չպետքա լինի իրանք գերած ապրանքների մեջ։ Եվ դրանք իրանք բարիբունի մաստով են ընդանում։ Տարբեր երկրներից берում են ու ཐողում են որ մարդիկ մրցան և հիմա իրանք նաև այսինքն ներդնում են, են, են այդ կանաչ էներգիաների զարգացման մեջ ոչ միայն այն դերում էլ միջազգային արենայով նաև տիեզերական ձորքերի այդ չի գիտեմ մարսում ծրագիրը ծրագիրի են մասնակցում եւ առաջին անգամ իրանք patent-ի մեջ վերջերս իրանք այսպես սկսեցին արդեն բանակ ունենալ այդ բանակը ինչ որ ռազմական գործողությունների ամասնակցում եւ այլն եւ այլն իրանք օրինակը իմ համար լավ է նրանով որ իրենք կարողանում են ավելի ուժեղ, ավելի մեծերի իրենց տարածքի վրա ստիպել ինձ աշխատեն բոլորն են, բոլորն են տեղ են տալիս, բայց իրանք իրանք գործն է իրար մեջ բալանս պահելը։ Բոլորն են փողեր ունեն, այսինքն ես ինձից գցում եմ, ոչ թե ես կորոշեմ ռուսը ամերիկացուց լավն է, ամերիկացին ռուսից, իրանք թող իրար մի ստեն։ Ատենց, ու անընդհատ մրցակցությունը դա է, տնտեսական շուկայի մրցակցությունը դա է։ իրանք թող այդ ձևով իրար հետ վիճեն, միջեն, այս ձևով։ Ա մեկ վարկյան Էմիրատների ամեն ինչը 7.5% ուսումնտեսնեմ այստեղ մեկը գրելեր։ Ազգային անվտանգության հայցակարքի էլեմենտներից է ազգបានակ ծրագիրը, հիմա բանակը վարկաբեկում է իշխանությունը։ Ես միտում եմ տեսնում, հա, Էմիրատներում դրանից է չկա, այսինքն ծված է այս թեմայով։ Ինչևէ, Ռուսաստանից ինֆորմացիա եկել, ես ինձ մեսեջով են գրել, չեմ կարող ասել ով է։ ես կարող եմ, բայց ես չեմ կարող ասել։ Ինֆորմացիա եկել, որ Իգիլը թիրախավորել է Հայաստանը։ Այո։ այ, Իգիլի ա գին էսպես մի յունիթ կա մեծ, որը ադրբեջանից է գնացել Սիրիաից, Սիրիա, ու դա աղելա Թուրքիայի հովանուներքով, դա իմացել է ՆԱՏՕն։ Հիմա իրանք հետ են եկել, իրանքից ոչ մեկ չի ազատվում, եսպես ասած։ Ոչ մի բան էլ ոչ մենք նիշում միջինից իր դարփազատվին։ Իրանք արդեն պատրաստված են, իրանք արդեն հաղկված են այդ կռիվներում, իրանք արդեն կոմանդիր վիճակներով են հետեկել։ Իրանք եկել են որոշակի գիտելիքներով, ռազմաճակատի փորձով։ Ə, Հա, ուրեմն այս տնտեսական հարցերով մենք ելիքը խոսենք մի քանի անձանց հետ։ Այսքանը, այսօր ուզում եմ թեման փակել, շատ մերսի որ լսեցիք ամբես որ աճկներս բահենք թուրքական այս ընտրությունների վրա այս երկու ոսակցությունների միջև բախման վրա դրանից էլ կախված կլինի ինչ որ պատերազմի սկիզբը եւ այլն եւ այլն ատոմականի այլ. վերաբերյալ էլ թուրքերը նշում են որ այս վերջին բանը որ միջև մորանալես չմորանա հարկած իբր թե իրենք ակնկալում են որ ԵՄ-ն էլ կճնշի միջև 2016 թվականը փակվի բայց թողել են որ մի քիչ միջև Հա, այն պայմանով կարող է բաց մնա, եթե հայկական կողմը ապահովի անվտանգությունը, դรามայլ ռուսները հիմա կատարում են այդպիսի առաջարկներ։ Ա, Առաջարկը պետք է հաստատվի։ Մեր կառավարությունը ԵՄ-ին վերջերս հիշացրել է, որ չի պատրաստվում ատոմակայանից ձերփազատվել ամբողջովին, այլ հնդակարակը փորձելու է զարգացնել այդ պոտենցիալը։ Երևի դրա համարա որ թուրքերը մի քիչ իրան են խառնվել ու այս մի հարցում ես կառավարության հետ համամիտ եմ։ Եթե եթե իհարկե միայն ես խոսքի վրա չեմ նա, այլ դա դառնա горծող իրականություն։ Այսքանը չեք այուն չի ուրիշ բարակա գտնեմ կասեմ։ Համարի այդպես է, բայց մի քիչ ուրիշ։ Երևի կենսակայուն, երևի այդ ըտ ողթարկմանը շատ-շատ շնորհակալ եմ, որ միացաք բարի գሽերում ախտում բոլորին հաջողություններ։